Նարինջը օգտակար նյութերով եւ վիտամիններով հարուստ միրգ է։ Պարունակում է վիտամին A, C, D, P, ինչպես նաեւ B խմի վիտամիններ, երկաթ, բից, կալիում, կալցիում, նատրիում, մագնիում, ֆոսֆոր, ֆտոր, մանգան։ Նարինջի օգտակար հատկությունները Նարինջը իր օգտակար հատկությունների շնորհիվ օգտագործվում է ինչպես ճտոնական, այնպես էլ շողովրտական բժշկության մեջ։ Նպաստում է իմունիտետի բարձրացմանը, օրգանիզմի ամրացմանը, նյութափոխանակության լավացմանը։ Խրախալի միջոց է վիրուսային հիվանդությունների դեմ պայքարում։ Օգտակար է A վիտամինոզի կանխման եւ բուժման գործում։ Նպաստավոր ազդեցություն է թողնում ստամոքսային տրակտի վրա։ Նվազեցնում է աղիներում ընթացող թարախային процеսները։ Օգնում է ազատվել փորկապությունից։ Օգնում է օրգանիզմից հեռացնել խարաններն ու թունավոր նյութերը։ Օգտակար է նաև ենդոկրին համակարգի համար։ Կանխարգելիչ հրաշալի միջոց է սրտանոթային համակարգի հիվանդությունների համար։ Նպաստում է արյան ճշգման կարգավորմանը։ Լավացնում է արյան ворակը նաաստում է արյան մեջ խոլեստերինի նվազմանը։ Բարենպաստ աշծեցություն է թողնում նյարդային համակարգի վրա։ Էներգիայի հրաշալի աղբյուր է, օգնում է հոգնածության ու ուժերի սպառման ժամանակ։ Օգնում է ազատվել բերանի խորոչի հիվանդություններից։ Ֆոլատը, որը մեծ քանակությամբ առունակվում է նարնջում, խիստ կարևոր վիտամին է կնոջ համար, քանի որ օգնում է կանխել զարգացող պատքի բնածին արատները։ Նաաստում է քաղցկեղացին բջիջների քայքայմանը եւ օգնում է oncological հիվանդությունների դեմ պայքարում։ Օգնում է նաեւ ավելորդ քաշի դեմ պայքարում։ Օշտված է երիտասարդացնող հատկությամբ։ 100 գրամ նարնջի կալորիականությունը 80 կկալ է։ Երիտասարդությունը երկարացնելու ոուդնտնակությունը կապված է նարնջում առունակվող ակտիվ նյութերի նարիգենի արկայությամբ։ Սա հակաօքսիդանտ որ է, որը ունի հակաբոլբոխային ազդեցություն եւ օգնում է չեզոքացնել ազատ ռադիկալների վնասակար ազդեցությունը։ Նարնջի կանոնավոր օգտագործումը օգնում է հարթեցնել մաշկը եւ կանխել վաղաժամ ծերացումը։ Նարինջը օգտվում է քաշ գցել։ Նվազագույն ճարպերի արկայությունը եւ մեծ քանակի բջիջանյութը նարինջը դարձնում են իհարեցման լավագույն մթերք։ Թիամինի, վիտամին B6-ի, մագնեզիումի եւ այլ կարեւոր էլեմենտների արկայությունը ապահովում է երկողմանի աճակցություն դիետա ապահելիս։ Չորացած նարնջի կեղևը արագացնում է նյութափոխանակությունը եւ ճարպերի հալեցումը։ Նարինջը օգտակար է տեսողության համար։ Այս մրգի գույնը, ինչպես եւ գազարի դեպքում, ազդանշան է, որ նրանում մեծ քանակի վիտամին A կա, որը օգտակար է աչքերի համար։ Նրանում պարունակվող α-β-կարոտինները, լյուտեինը, β-կրիպտոքսանիտը ուժեղացնում են նրա այս էֆեկտը։ Նարնջի կեղևը օգնում է նೇವազեսնել շաքարի քանակը արյան մեջ։ Նարնջի տերևի մեջ բարունակվում է պեկտինյութ, որը կանխում է ստամոքսի հետ կապված խնդիրները եւ շաքարի քանակը պահում նորմալի ճամաններում։ Եթե դուք ուտեք նարնջի կեղևով, ապա վիտամին C-ի քանակը 20 անգամ կավելանա։ Նարնջի օգտակար է սրտի համար։ Կալիումի եւ կալցիումի մեծ քանակությունը, որ կան նարնջի մեջ, բարենպաստ է ազդում սրտի կծկումների հաճախականության վրա։ Ինչպես կարելի օգտագործել նարինջը։ Օրինակ Աфghanistan-ում այն օգտագործում են որպես համեմուն կերակրատեսակներին։ Այն երկու կես ենանում եւ կամում հյութը տապակած կերակուրի վրա։ Իս ջամայկայում նրա օգտությամբ լվանում են հաթակը, քանի որ նարնջի հյութը լավ մաքրում է ճարպից եւ յուղից։ Նարինջը օգտվում է հաղթահարել գինով ծածությունը։ Նանջի տեսակներից մեկը, որը հայտնի նարինչ, է Եվրոպայում որպես գաճաճ նարինջ, ունի արտահայտված հակաալկոհոլային ազդեցություն։ Նարինջը օգտվում է նվազեցնել араք սննդի ճարաշահման հետևանքները։ Այս տեսով հետևության եկան Ամերիկայի Buffalo-ի համալսարանի հետազոտողները։ Բիոֆլավոնիդոն կանոնավորում են շաքարի քանակը արյան մեջ՝ նվազեցտում խոլեստերինին։ Գազམ་ալուծում ճարբերը, այսինքն ազատում այնពី սի բացասական հետևանքներից, որոնք լինում են fast food-ի արդյունքում։ Նարինջը ճրշում է աղիքային ворթերի եւ патоգեն ոչ օգտակար միկրոօրգանիների կենսունակությունը։ Կերեւում պարունակվող շաքարները արտակին շերտիտակ խթանում են ուղեղի աշխատանքը եւ ամրաստում են հիշողությունը։ Կերեւում պարունակվող մեծականակ ֆիտոնցիդները մաքրում են օթոմանդրներից նարինջը շատ օգտագործեք հատկապես այդ օրերին 200 մլ նարինջի հյութը ապահովնակում է մարթո օրգանիզմին անրաժեշտ մոլիբդենի մեկօրյա պահանջարքի 22.5% սելենի եւ պղնձի 16%-ը, կալիումի 15, մագնիումի 5.8, երկաթի 5, ֆոսֆորի 4, մարգանեցի 4 Կալցիումի 2.1, ցինկի 1.7, 7 վիտամիններ՝ ֆոլատը, թթվի B6, B1, կա, պանտոենաթթու եւ բիոտին, նիացինի 3.5%։ Պտղամսում կան 6-ից 8% քաղցր տեսակներում 15% շաքարներ, 1-ից 2% գիտրոնաթթու, գլիկոզիդ, նարինգին, ֆիտոցիդներ, էթերային յուղեր, ներկանյութներ, ինոզիտ և ռուտին։ Բտրակ գերեվի սպիտակ շերտում կաշաքարներ, փոքր քանակությամբ թթուներ, եթերային յուղ, զգալի քանակությամբ պեկտինային միացություններ։ Կարևոր է իմանալ, որ պահպանման ժամկետ նвелиացնելու նպատակով բթի արտակին իսկ երբեմն կարմին շերտը մշակում են մոմով եւ կոնսերվանտներով, այդ չերտ նանրաժեշտը հերացնել։ Նանջի կղղեւը ունի առնվազն 3 օկտակար հատկություններ։ Կարգավորում է խոլեստերինի մակարդակը օրգանիզմում եւ հեռացնում է վնասակար նյութեր։ Կղղեւում պարունակվող շաքարները խթանում են ուղեղի աշխատանքը եւ ամրացնում հիշողությունը։ Կղղեւում պարունակվող մեծականակ ֆիտոցիդները մաքրում են օթոմանդրներից, ճնշում է աղիքային ворթերը եւ պաթոգեն ոչ օգտակար միկրոօրգանիզմների կենսունակությունը։ Նարինջի հյութը կարքավորում է ճարպերի փոխանակությունը, նվազեցնում է ցածր խտություն ունեցող ճարպասպիտակուցների վատ խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Կարքավորում է մարսողությունը ունինի հարեցնող հատկություն։ Ըստ իտալացի գիտնականների, կարմիր բտղամիս ունեցող նարինջը կանխարգելում է գիրությունը եւ ուռուցքների առաջացման հավանականությունը։ Հյութը կամելուց առաջ նարինջը 10-ից 15 դրամի պահը գողջրի մեջ։ Նարնջի դտացվում է եթերային յուղ, որը վաճառվում է դեղատներում։ Օգտագործվում է 아ромаթերապիայում, հորմոնալ խանգարումների, հիպերտոնիայի, դեպրեսիայի, եղակարային հիվանդության, փոր կապության, դիսբակտերիոզի, դաշտանադատարի, սրտի աշխատանքի խանգարումների դեպքում։ Նարնջի եթերային յուղը վերականգնում է մաշկի առանցքականությունը, պաշտպանում է անքնությունից, հանդես տատում է նյարդային համակարգը։ Բուրավետյուղերով բուժման արժեstd ունի հնագույն պատմություն, առանձնահատկություններ եւ հակացուցումներ։ Այդտис պատճառով պետք է խորթակցել մասնագետի հետ։ Ժողովրդական դեղատոմսեր։ Հիպերտոնիա։ Աղացեք 200 գրամ գիտրոն եւ 300 գրամ նարինջ կեղևով։ Առանց կորիզների խառնեք ավելացրեք 50 գրամ մեղր։ Բահեք Սարնարյանում փակ ապակյա տարայի մեջ խմեք մեկ մեկական թեյ գդալ օրը երկու անգամ ուտելուց 30 րոպե առաջ շարունակեք ինչպես խառնուրդը վերջանա գլխացավ խառնեք 500 գրամ աղացած նարինջ գեղեվով 100 գրամ ծովաբողկի քերուկ 400 գրամ շաքար 1 լիտր չոր սպիտակ գինի 1 ժամ եփեք ջրային բաղնիկի վրա փակ կափարիչի վրա Բահեք առնանանում։ Խմեք 10-ից 15 գրամ օրը 3-ից 5 անգամ։ Ճապաբաժինն աստիճանաբար կարելի ավելացնել 50-ական գրամից օրը 5-ից 6 անգամ։ Միզակարային հիվանդություն։ Խառնեք նարնջի կիտրոնի եւ սև բողկի հյութերը 1-ը մեկ, 1-ի հարաբերակցությամբ, խմեք 100-ական մլ օրը 2 անգամ մեկ ճաշի գդալ մեղրի հետ։ Բրոնխիտ։ Խառնեք 1 նարնջի կղղեվի քերուբ եւ նարնջենու մի քանի տերև եւ եփեք շնչэг եփուկի գոլոշին 20-ից 30 րոպե Խառնեք 10 տասական գրամ մանրացած մատուտակի արմատ եւ նարնջի կեղև, 700 թրմեկ 100 միլի լյուղու մեջ խմեք։ Ողի թուրմի մեջ լուծեք 100 գրամ մեղր։ Խմեք 10 տասական միլի օրը 2-ից 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ։ Շարունակեք 1 ամիս։ Ստամոքսի ցածր թթվայնությամբ ստամոքսաբոր։ Խմեք 100-ական միլի նարնջի թարմ հյութ օրը 3 անգամ ուտելուց 20 րոպե առաջ։ Խառնեք հավասար քանակությամբ նարնջագեղեվ, օշինդր դառը եւ ոսկե հազարուկի խոտեր, խնգ եղեգի կոճղարմատ, ջրայրվուտի խոտ։ Մեկ ճաշի գդալ հումքը լցրեք 200 մլ երջրի մեջ, 15 րոպե եփեք ջրային բաղնիկի վրա փակ տարայում։ Մեկ ժամ թրմեք կամ 1։ Խմեք հարյուրական մլ օրի 3 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Փորկապություն։ Խառնեք նարնջագեղեվ, ճամանի սերմ, բեքտենու Գերեվ՝ 1-ը 1-ի հարաբերակցությամբ 1 ճաշի գդալ հումքը լցրեք 200 միլի սառը ջրի մեջ, հացրեք երման ջերմաստիճանի անջատեք գրակը։ Կես ժամ թրմեք խմեք 200-ական միլի նախաճաշից եւ ընթրիքից առաջ։ Հանգստացնող թեյ։ Խառնեք հավասար քանակությամբ նանջի կեղև եւ պատրինջի խոտ։ 1 ճաշի գդալ հումքը 15 րոպե թրմեք 400 միլի ջրում։ Կիպակված տարայ մեջ խմեք ավելացրեք 2 թեյի գդալ կատվախոտի ոգեթում։ Խմեք 150-ից 200 մլ օրը 2-ից 3 անգամ ուտելուց առաջ։ Կատվախոտի ոգեթում։ Մանրացրեք արմատը 1 օր թրմեք կոնյակի մեջ 1:10 հարաբերակցությամբ։ Նարինջը կարող է առաջացնել ալերգիկ ռեակցիա, հատկապես երեխաների մոտ ցանի տեսքով, ձերքերի եւ այտերի վրա խորը ստացեք մանկաբույժի հետ, ապա նոր տվեք երեխային։ Հակացուցումները. անհատական անկալություն, սրտի իշեմիկ հիվանդություն, տրոմբոֆլեբիտ, ընկնահորություն, շաքարային դիաբետ, ստամոքսահյութի բարձր թթվայնության դեպքում гастриտ, ստամոքսի եւ 12 մատնյա աղի խոց, քոլեցիստիտ, հեպատիտներ, սուր նեֆրիտ։ Դա Կա կարծիք, որ նարնջի թարմ հյութը հավանաբար նվազեցնում է ստամոքսի քացկերի զարգացման հավանականությունը։ Ամերիկայում նկատվում է հիվանդությամբ տարաբողների քանակի նվազում տարեկան մոտ 1%-ով։ Օրինաչափությունը բացատրվում է այն հանգամանքով, որ verչին 40-ից 50 տարիներում երկրում զգալիորեն աճել են սպառող նարնջի հյութի ցավալները։ Ինչալ հետազոտության բացվել է, որ նարնջի թալ հյութը չեզոքացնում է նիտրատների ազդեցությունը, թուլջի տալիս որ դրանք վերածվեն ուռուցկային նյութերի։ Եղեք առողջ։